Մեկնարկել են ներքին գործերի նախարարության արդյունավետության խթանում մարդկային ռեսուրսների կառավարման բարեփոխումների միջոցով ծրագիրը։ Սեպտեմբերի 23-ին տեղի է ունեցել ծրագրի բացման արարողությունը։ Միջոցառմանը մասնակցում էին ներքին գործերի նախարար Վահե Ղազարյանը, Հայաստանում ԱՄՆ արտակարգ և լիազոր դեսպան Քրիստինա Քվինը, Հայաստանում ՄԱԿ-ի զարգացման ծրագրի մշտական ներկայացուցիչ Նաթիա Նացվլիշվիլին, օրենսդիր և գործադիր իշխանության, պետական այլ մարմինների, ներքին գործերի նախարարության, ոստիկանության ղեկավար կազմի ներկայացուցիչներ, ծառայողներ։ Ներքին գործերի նախարար Վահե Ղազարյանը շնորհակալություն է հայտնել գործընկերներին ներկայացուցչական կազմով մասնակցության համար։ Նա ընդգծել է, որ մարդկային ռեսուրսների կառավարման ոլորտի բարեփոխումը թույլ կտա ներգրավելու և պահելու լավագույն կադրերին, որոնք իրենց ծառայությունը կվերածեն հանրային ծառայության օրինակելի տեսակի, ապահովելով աշխատանքների արդյունավետությունը և գործունեության թափանցիկությունը։ Համոզմունք ունենք, որ այս ծրագրի շրջանակում հատկապես միջոցառումների իրականացման արդյունքում մենք ունենանք մարդկային ռեսուրսների կառավարման արդյունավետ համակարգ, որը կստեղծի աշխատանքի համար լավագույն պայմանները և հնարավորություն կտա քաղաքացիներին մատուցելու բարձր և որակյալ ծառայություններ։ Վահե Ղազարյանն իր խոսքում նշել է, որ ծրագրի շրջանակում կիրականացվեն միջոցառումներ, որոնք կխթանեն նաև համակարգում կանանց ներգրավվածությունը։ Ներքին գործերի նախարարը ծրագիրը հաջողությամբ ավարտին հասցնելու համար պատրաստակամություն է հայտնել շարունակելու սերտ փոխգործակցությունը Հայաստանում ԱՄՆ դեսպանատան, ՄԱԿ-ի զարգացման ծրագրի, ինչպես նաև օրենսդիր և գործադիր իշխանության ներկայացուցիչների հետ։ Մենք գիտենք, որ ներքին գործերի նախարարությունը շատ լավ ուսումնասիրում է միջազգային լավագույն փորձը, որպեսզի կարողանա ընդլայնել նաև կին ոստիկանների ներգրավումը համակարգում, ինչը մենք Ամերիկայի Միացյալ Նահանգներում նույնպես անում ենք այս պահին։ Նմանօրինակ նախաձեռնությունների շրջանակում ԱՄՆ դեսպանատան և ներքին գործերի նախարարության համագործակցությունը գերազանց ապացույց է Ամերիկայի Միացյալ Նահանգների հանձնառության մասին։ Քրիստինա Քվինը կարևորել է ծրագրի շրջանակում առավել պրոֆեսիոնալ և ներառական աշխատանքային միջավայր ձևավորելու, վարկագծի կանոններ սահմանելու և հանրությանը մատուցվող ծառայություններն առավել գրավիչ դարձնելու ուղղությամբ ներքին գործերի նախարարության ջանքերը։ Ծրագիրն արձանագրում է մի նոր նշանակալիորեն ավելի բարձր համագործակցության մակարդակ։ Այն մեկնարկում է բավական դրական փոխգործակցության հենքի վրա, որի շրջանակում բոլոր գործողությունները միտված են ներքին գործերի նախարարության բարեփոխումների հաջողությամբ իրականացմանը և անձնակազմի կարողությունների կատարելագործմանը։ ՄԱԿ-ի զարգացման ծրագրի մշտական ներկայացուցիչ Նաթիա Նացվլիշվիլին անդրադարձել է նաև մարդկային ռեսուրսների կառավարման ժամանակակից մոտեցումներին և ապացուցահենք քաղաքականության կարևորությանը։ Ներքին գործերի նախարարի տեղակալ Արփինե Սարգսյանը կարևորել է ԱՄՆ դեսպանության, ՄԱԿ-ի զարգացման ծրագրի և ներքին գործերի նախարարության երակողմ նախաձեռնությունը, նշել, որ ծրագրի համատեղ իրականացումը թույլ կտա առավել ինստիտուցիոնալ հենքի վրա դնել մարդկային ռեսուրսների կառավարման ոլորտի բարեփոխումները։ Արփինե Սարգսյանի խոսքով, մարդկային ռեսուրսների կառավարումը ուղղակի վարչարարական գործունեությունից վաղուց տեղափոխվել է ռազմավարական մոտեցման դաշտ, և հետևապես լուծումները նույնպես պետք է լինեն ռազմավարական տրամաբանությամբ։ Եթե մի նախադասությամբ նկարագրենք մարդկային ռեսուրսների կառավարման մեր տրամաբանությունը, դա այնպիսի սկզբունքային մոտեցումների համալիր գտնելն է ի վերջո, որը թույլ կտա ընտրել ճիշտ մարդկանց, նրանց տալ ճիշտ հմտություններ և գիտելիքներ և նրանց տեսնել ճիշտ պաշտոններում։ Այս երեք համադրության արդյունքում է, որ մենք կարող ենք երաշխավորել տվյալ կառույցի առջև դրված խնդիրների արդյունավետ իրականացումը և ի վերջո հասնել ամենացանկալի արդյունքին՝ հանրության, վստահության, պաչաչ մակարդակի առկայություն ունենալ պրակտիկայում։ Ըստ փոխնախարարի ծրագրի շրջանակում կներդրվեն կադրերի ընտրության և առաջխաղացման, կատարողականի գնահատման պատշաճ մեխանիզմներ, ինչպես նաև կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի աջակցությամբ կներդրվի բարևարկության ռիսկի գնահատման գործիքակազմ, կսահմանվեն վարկագծի կանոններ, կխթանվի կանանց ներգրավվածությունը ոստիկանական համակարգում։ Ներքին գործերի նախարարության ռազմավարական պլանավորման, քաղաքականության մշակման և մոնիտորինգի վարչության պետ Արմեն Մկրտչյանը ներկայացրել է ներքին գործերի նախարարության մարդկային ռեսուրսների կառավարման ոլորտում արկա իրավիճակը և մարտահրավերները, անդրադառնալով ստորաբաժանման գործունեությանը և նպատակներին։ Ոստիկանության անվտանգության և հանրային կառավարման ծրագրերի համակարգող Դավիթ Հարությունյանն իր խոսքում անդրադարձել է ծրագրի բաղադրիչներին, մասնավորապես նախարարության կարողությունների զարգացում, միջգերատեսչական հանձնաժողովի ստեղծում, մարդկային ռեսուրսների կառավարման ինֆորմացիոն համակարգի գնահատում։ Ծրագիրը նաև խթանելու է համակարգում կանանց ներգրավվածությունը։ Ներքին գործերի նախարարությունը մարդկային ռեսուրսների կառավարման ոլորտում բարեփոխումներ է իրականացնում կոմպետենտ անձնակազմի ներգրավման, կադրերի պատրաստման, կոռուպցիայի նվազեցման և ոստիկանության նկատմամբ հանրային վստահության ամրապնդման նպատակով։ Կառավարությունն իր ազեկում է։
Հարգելի քաղաքացիներ, հունիսի 1-ից սեպտեմբերի 30-ը հանրապետության տարածքում համարվում է հրդեհավտանգ ժամանակաշրջան։ Կարևոր է այդ ընթացքում հատուկ ուշադրություն դարձնել հրդեհների կանխարգելմանը եւ բնակչության շրջանում բացատրական աշխատանքներին։ Անտարային եւ բուսածածկ տարածքներում հրդեհներից խուսափելու համար արգելվում է չնախատեսված տեղերում վառել խարույկ, նետել այրվող լուցկի, չմարվող ծխախոտի մնացորդ, վառելիքով լիցքավորված ավտոմեքենաների շրջակայքում ծխել եւ օգտվել բաց կրակից, այրել չոր խոտ կամ խոզան, արևով լուսավորվող բացատներում թողնել շշեր, ապակու կտորներ, քանի որ դրանք կարող են ֆոկուսացնել ճառագայթները վերածվելով հրկի զող ոսպնյակների։ Հարգելի քաղաքացիներ, հրդեհի փոքր օջախի հայտնաբերման դեպքում փորձեք հանգցնել այն, օգտագործելով կրակ մարիչներ, բահեր կամ ծառերի ճյուղերի կապուկ, թացակուստ, ամուր կտոր։ Պետք է համոզվել, որ կրակը մարվել է եւ կրկին բորբոքման սպառնալիք չկա։ Պահպանելով հրդեհային անվտանգության կանոնները, դուք կօգնեք հրշեջներին, դիտակցելով, որ չնայած նրանց 24 ժամյա անձնվիրաբար ծառայությանը, անտառն ամբողջությամբ եւ մշտապես ուշադրության կենտրոնում պահելն անհնար է։ Որպես հիշեցում, վարչական իրավախախտումների մասին Հայաստանի Հանրապետության օրենսգիրքը սահմանում է. հրկիզման կամ կրակի հետ ամփույթ վարվելու հետևանքով անտառներում ծառերը, թփերը, մշակաբույսերը ոչնչացնելը կամ վնասելն առաջացնում է նվազագույն աշխատավարձի մինչև 150-ապատիկի չափով տուգանք։ Խոզանները, բուսական մնացորդները ու չորացած բուսականությամբ տարածքները, արոտավայրերի ու խոթարկների բուսականությունը, գյուղատնտեսական, անտառամերձ, անտառային եւ բնության հատուկ պահպանվող տարածքների հողերում այրելը սահմանված նվազագույն աշխատավարձի 50-ապատիկից 300-ապատիկի չափով։ Հարգելի քաղաքացիներ, եթե նկատում եք հրդեհ, ապա զանգահարեք 911 հեռախոսահամարին։ Մայիսի 1-ից հետո տեսանկարահանող կամ լուսանկարահանող սարքերով արձանագրված խախտումներով կայացված որոշումներն էլեկտրոնային ծանուցման եղանակով ստանալու դեպքում վճարման ենթակա դուգանքի գումարը կնվազի 20%-ով։ Էլեկտրոնային ծանուցումն ակտիվացնելու համար պետք է կատարել հետևյալ հաջորդական քայլերը. անհրաժեշտ է մուտք գործել Հայաստանի Հանրապետության ոստիկանության ճանապարհային ոստիկանության ծառայության առցանց հարթակ roadpolice.am համակարգ։ Օրինակ այսպես. Սեղմելով մուտք կոճակը, հայտնվում եք տրանսպորտային միջոցների ենթաբաժնում, որտեղ երևում են ձեզ պատկանող տրանսպորտային միջոցների տվյալները։ Հաջորդ քայլով սեղմելով ծանուցումներ ենթաբաժինը լրացնում եք էլեկտրոնային փոստի հասցեն, որպեսզի բաժանորդագրվեք եւ էլեկտրոնային փոստի միջոցով ծանուցվեք կատարված իրավախախտումների մասին։ Էլեկտրոնային փոստի հասցեն լրացնելով եւ կատարել կոճակը սեղմելով տեսնում եք ստուգեք ձեր էլեկտրոնային նամակը եւ անցեք հղումով նշումը։ Հաջորդիվ մուտք եք գործում էլեկտրոնային փոստ եւ անցնում SMS շնիկ roadpolice էլեկտրոնային հասցեից ստացված հղումով ու հաստատում այն։ Հաստատելուց հետո կհայտնվեք կրկին roadpolice.am համակարգի ծանուցումների ենթաբաժնում, որտեղ արդեն կանաչ նշանի միջոցով կտեսնեք, որ էլեկտրոնային ծանուցման համար ձեր գրանցումը հաջողությամբ կատարվել է։ Գործընթացը պատշաճ իրականացնելուց եւ roadpolice.am համակարգում էլեկտրոնային ծանուցումն ակտիվացնելուց հետո ձեր կատարած իրավախախտումների համար սահմանված տուգանքը կնվազի 20%-ով։ Տեսալուսանկարահանող սարքերով արձանագրված խախտումներով, եթե օրինակ պետք է նշանակվեր 5000 դրամ տուգանք, ապա ծանուցումն էլեկտրոնային եղանակով ստանալու պայմաններում կկիրառվի բոնուսային նվազեցում եւ տուգանքի չափը կկազմի 4000 դրամ։ Ոստիկանության բարեփոխումների շրջանակում ներքին գործերի նախարարությունը 4 հենասյունային ուղություններից ամենքային ոստիկանության համալրման նպատակով հայտարարում է ընդունելություն։ Ամենքային ոստիկանություն ծառայության անցնելու համար կարող են դիմել բարձրագույն կրթությամբ ժամկետային զինվորական ծառայություն անցած մինչև 35 տարեկան Հայաստանի Հանրապետության քաղաքացիները, այդ թվում Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված եւ Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն ստացած անձինք։ Մանդրամասների համար դիմել ներքին գործերի նախարարություն, քաղաք Երևան, Ալբանդյան 130 կամ զանգահարել 010-59-61-22 կամ 010-59-65-38 հեռախոսահամարներին։ Նոր համայնքային ոստիկանությունը բոլոր ուղություններով իրականացնելու է հանցագործությունների կանխարգելում, այդ թվում ընտանեկան բռնության դեպքերին հակազդելու, անչափահասներին հանցավորությունից զերծ պահելու, ինչպես նաև համայնքների հետ արդյունավետ աշխատանք։ Ստորաբաժանմանը վերապահվելու է ոչ մեծ ու միջին ծանրության հանցագործությունների դեպքերով օպերատիվ հետախուզական միջոցառումների իրականացման գործառույթ։ Նոր համայնքային ոստիկանության ձևավորմամբ կապահովի համայնքի հետ ժամանակակից տեխնիկական միջոցներով հաղորդակցություն ու կամրապնդվի քաղաքացի համայնքային ոստիկան կապը։